Խոշոր հրդեհ սպիտակում բնակելի տունն ամբողջությամբ այրվել է, քաղաքապետարանը հրաժարվում է աջակցել տուժած ընտանիքը աջակցություն ակնկալում այլ կառույցներից ու անհատներից։ Հույս ունեմ, որ ինչ-որ բանով կօգնեմ։ Նոր ցիկլոն Հայաստանում սպասվող եղանակի մասին տեղեկությունները հուսադրող չեն, եղանակի ազդեցությունները լոռու մարզում։ Այս դեպքում ոչ թե պետք է ասել ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, այլ ճիշտ հակառակը՝ ժամանակ առ ժամանակ սպասվում է առանց տեղումների եղանակ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը լոռու մարզում ու շիուշով հետևում է մարզպետ Արթուր Նալբանդյանը, հերթական այցը շինհրապարակ։ Ամեն այցից հետո տպավորություններս էլ ավելի են փոխվում դրական առումով, որովհետև շինարարությունը արդեն մոտենում է իր տրամաբանական ավարտին։ Շահատալյանի անվան երաշտական դպրոցը 50 տարեկան է, ոսկե մեդալ մշակույթի նախարարության կողմից և հյուրեր Հայաստանի տարբեր վայրերից, այդ թվում պաշտոնական այցեր։ Հիացած եմ այս մթնոլորտով, որ դիրում է դպրոցում և Կարապետյանների ընտանիքի ավանդական նախաձեռնություններից Հայաստանի բոլոր մանկատների շրջանավարտները ստացել են դրամական աջակցություն։ Միայն ֆինանսական չի, կարծում եմ խնդիրը նաև հոգեբանական, բարոյական նշանակություն ունի, որպեսզի այս երեխաները գիտակցեն, որ իրենք միայնակ չեն։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը սկսված է։ Ֆորտունայի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը լոռու մարզում ու շիուշով հետևում է մարզպետ Արթուր Նալբանդյանը, հերթական այցը շինհրապարակ ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Այսինքն այն թիմերը, ովքեր որ ինտերեսում չունեն, ֆինանսական միջոցները չունեն, բայց ունեն գաղափար, մենք իրենց հնարավորություն ենք տալիս, տեղ տալիս, համտեղ ենք տալիս, կան նստեն, իրականացնեն, այո, 3 ամիս նաև մենք ինչ-որ ձևի իրանց օգնում ենք, նաև խորհրդատվություն, որպեսզի իրանք իրանց բիզնեսը, Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիական կենտրոնի բիզնես զարգացման պատասխանատուն մարզի ղեկավարին և Գուգարաս թեմի առաջնորդին ծանոթացումը Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի ծրագրերից մեկին։ Համատեղ աշխատանքների սրահը այն տասնյակ աշխատասենյակներից մեկը կլինի, որտեղ տեղեկատվական տեխնոլոգիաներով հետաքրքրվող անձիկ կամ թիմերը կկիսվեն իրենց գաղափարներով, կյանքի կկոչվեն նորանոր տեխնոլոգիական ծրագրեր։ Մարզի ղեկավարը կենտրոնի շինհրապարակում ծանոթանում է աշխատանքների ընթացքին։ Արթուր Նալբանդյանը գոհ է։ Ամեն այցից հետո տպավորություններս էլ ավելի են փոխվում դրական առումով, որովհետև շինարարությունը արդեն մոտենում է իր տրամաբանական ավարտին և արդեն պետք է մտածենք տեխնոլոգիական կենտրոնի շահագործման մասին։ Եվ ինչպես տեսնում եք, իրոք բարձր որակի շինարական աշխատանքներ են իրականացվել միջազգային չափորոշիչներին համապատասխան և իհարկե նման շինություն այցելությունից հետո չի կարող մեր տրամադրությունը չբարձրանա։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը ստեղծվել է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի, Հայաստանի Հանրապետության կառավարության ու համաշխարհային բանկի կողմից։ Առաքելությունը Վանաձորը վերածվել տեղեկատվական և բարձր տեխնոլոգիաների տարածաշրջանային ու միջազգային կենտրոնի, ստեղծելով հնարավորությունների ու ծառայությունների այնպիսի զարգացող միջավայր, որը կնպաստի աշխատատեղերի ստեղծմանը, կաջակցի տաղանդավոր երիտասարդներին և ընկերություններին կյանքի կոչել նորարար բիզնես գաղափարներ, նպաստելով տարածաշրջանի կայուն զարգացմանը։ Տեխնոլոգիաները մեծապես կաջակցի մարզի զարգացմանը, որովհետև կստեղծի ուրեմն բարձր աշխատավարձով աշխատատեղեր, կստեղծի նոր ընկերություններ, կստեղծի ինովացիաներ և դրանով մարզը կդառնա ավելի տեխնոլոգիապես զարգացած, կդառնա ավելի գրավիչ ներդրողների համար։ Մինչ նոր մասնաշենքի շահագործումը Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը դասընթացները կազմակերպում Հայաստանի ճարտարագիտական համասանի Վանաձորի մասնաճյուղի մասնաշենքում և մարզկենտրոնի որոշ դպրոցներում։ Տարբեր թիրախային խմբերի համար անցկացվող դասընթացներին զուգահեռ շուտով կավարտվեն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետների համար նախատեսված մեկամյա դասընթացները, որոնք պատվիրված են եղել ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից և իրականացվել են Հայ օգնության ֆոնդի, Microsoft Innovation կենտրոնի, Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի և Երաչափ մոդելավոր
ձևավորման ուսումնական կենտրոնի կողմից։ Նշված դասընթացներին մասնակցել է 350 երիտասարդ, սակայն նրանց մի մասը ներկացված պահանջներին չհամապատասխանելու պատճառով դասընթացը կիսատ է թողել։ Այդուհանդերձ մեկամյա դասընթացը կավարտի շուրջ 160 մասնագետ, որոնց մի մասն արդեն աշխատանքի անցել հայտնի ընկերություններում, այդ թվում նաև նրանց, որոնք Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի շահագործումից հետո ցանկություն են հայտնել մասնաճյուղեր հիմնել Մարս կենտրոնում։ Բացի այդ, նաև այս պահին ընթանում են համակարգչային ինժեներական նախագծման երկու դասընթացներ՝ AutoCAD և SolidWorks, որի ելքում նաև մասնագետները, որ ակնկալում ենք ունենալ, մեր միջավայրին ևս անհրաժեշտ են, քանի որ մենք ունենալու ենք ճարտարագիտական լաբորատորիա գեր ժամանակակից հնարավորություններով և բնականաբար մասնագետների կարիքը առաջին հերթին այդ միջավայրի համար իրականացվում։ Կենտրոնի հետ կապված ցանկացած հարց ու խնդիր, ինչպես դասընթացների կազմակերպման, այնպես էլ այլ հարցերում եղել է մարզի ղեկավարի անմիջական ուշադրության տակ։ Արթուր Նալբանդյանն ասում է, որ սպասելիքները մեծ են։ Հենց սկզբից մենք տեխնոլոգիական կենտրոնի հետ մեծ հույսեր ենք կապել և այս պահին կարելի ասել անհամբեր սպասում ենք, թե երբ է բացվելու, որովհետև արդեն սպասելիքները ոչ միայն մեր, այլ նաև հասարակության մեջ են գզգում, իրականում հատկապես երիտասարդության շրջանում, որովհետև տեխնոլոգիական կենտրոնի դասընթացները ցույց տվեցին, որ մեծ հետաքրքրություն կա նաև հասարակության և հատկապես երիտասարդության մեջ։ Եվ ես վստահ եմ, որ շատ արագ տեխնոլոգիական կենտրոնը կմտնի իր բնականոն աշխատանքային հունի մեջ։ Կենտրոնի շինարական աշխատանքները մեկնարկել են 2015 թվականի օգոստոսին, այն իրականացնում է Գյումրու Ախուրյան Կոպշին ընկերությունն ու արդեն հավարտական փուլում են։ Միջազգային չափորոշիչներին համապատասխան կառուցված շենքն արդեն պատրաստ է շահագործման և առաջիկայում կհամալրվի նաև սարքավորումներով ու անհրաժեշտ գույքով։ Այսպիսով արդյունավետ միջավայր ոլորտի զարգացումը ընկերությունների աճ շատ շուտով հասանելի նորակառույց շենքից։ Տեղեկատվական տեխնոլոգիաների հասանելիություն նաև Մարս կենտրոն Վանաձորից։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, խոշոր հրդեհ սպիտակում բնակելի տունն ամբողջությամբ պայրվել է, քաղաքապետարանը հրաժարվել է աջակցել տուժած ընտանիքը աջակցությունը ակնկալում այլ կառույցներից ու անհատներից։ Հանդրամասները Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Սոնա Էդիբարյանն է, ով հրդեհի հետևանքով կորցրեց տունը և հիմա ընտանիքի մյուս 4 անդամների հետ բնակում է մեկ սենյական ըստ բնակարանում։ Հարևանները զանգահարեցին, որ ձեր տունը հրդեհվում է, և մենք շտաբ եկանք, արդեն հրշեջները, հարևանները բոլորը այստեղ էին։ Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն 00:11 ահազանգ էր տասվել, որ Սպիտակ քաղաքի Տեր Սիմոնյան 82 տանտանիքում հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայրը մեկնել 42-րդ հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ հրդեհ է բռնկվել տան փայտաշեն տանիքում։ Հրշեջ փրկարարների արագ և օպերատիվ աշխատանքի շնորհիվ հրդեհը մեկուսացվել է 00:52 և մարվել 00:37. Հրդեհի հետևանքով ամբողջությամբ այրվել է տան առաստաղը, տանիքի փայտյա կառույցատարերը և գույքը։ Վնասը այդ ակտավորման այդ փորձագետը իր հետ հաշվարկել ենք 15 միլիոն դրամի։ Հրդեհը առաջինը նկատել են հարևանները, ովքեր զանգահարել են հրշեջ փրկարարներին։ Վերջիններս նշեցին, որ հրդեհն այնքան ուժեղ էր, որ քաղաքի մյուս մասերից բնակիչները զանգահարել են 911։ Շատ շնորհակալ եմ իրենցից, նաև իմ հարևաններից, իրոք բոլորը ճանաչավ։ Տանտերերին փորձագետը տեղեկացրել է, որ հրդեհի բռնկման հնարավոր պատճառը կարող էր հանդիսանալ ուժեղ քամին և կայծակը։ Դիմել եմ քաղաքապետին, որոշել եմ նաև դիմեմ պարոն Համբարձումյանին, հույս ունեմ, որ ինչ-որ բանով կօգնեն։ Դեպքի արդիվ 5 հոգուց բաղկացած ընտանիքը ակնկալում է բարերարների օգնությունը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։ Շարատալյանի անվան երաժշտական դպրոցը 50 տարեկան է, ոսկե մեդալ մշակույթի նախարարության կողմից և հյուրեր Հայաստանի տարբեր վայրերից, այդ թվում պաշտոնական, այդ ցեր։ Բոլոր մանրամասները առաջարկվող ռեպորտաժում։ Thank you.
Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի մեծ համերգասրահում տեղի ունեցավ Շարատալյանի անվան երաժշտական դպրոցի հիմնադրման 50-ամյակին նվիրված միջոցառում։ Միջոցառմանը ներկա էին ազգային ժողովի նախագահի տեղակալ Հերմինե Նախթալյանը, լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Գուգարեսթեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, ներկայացուցիչներ մշակույթի նախարարությունից, լոռու մարզպետանից և Վանաձորի քաղաքապետարանից։ Շարատալյանի անվան երկու երաժշտական դպրոցը հիմնադրվել է 1985 թվականի օգոստոսի 28-ին ՀՍՍ Կուլտուրայի Միջազգային Հրամանագրով և Էդվարդ Կզարթմյանի անմիջական նախաձեռնությամբ։ Միջոցառման ընթացքում ողջույնի խոսքեր ասացին լոռու մարզպետ արքեպիսկոպոս Չուլջյանը, մշակույթի նախարարության ներկայացուցիչները, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարը։ Շնորհավորելուց հետո էլ դպրոցի ուսուցչական կազմին իրենց բարեխիղճ և տքնաջան աշխատանքի համար հանձնվեցին շնորհակալագրեր, պատվոգրեր ու հուշանվերներ։ Մշակույթի նախարարի հրամանով մշակութային կյանքում մեծ ավանդ ունենալու կապակցությամբ դպրոցի տնօրեն Անահիտ Խանզացյանը պարգևատրվեց ոսկե մեդալով։ Մշակույթի կրթության ոլորտում ունեցած ավանդի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Վանաձոր քաղաքի Շարատալյանի անվան երաժշտական դպրոցի հիմնադրման 50-ամյա հոբելյանի արդիվ դպրոցի տնօրեն Անահիտ Խանզացյանի պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Մենք բազմաթիվ մրցույթների դափնեկիրներ ունենք, մեր աշակերտներից ոմանք հիմա մեզ մոտ դասավանդում են, ես նշեցի, մի մասը կոնսերվատորիայի ուսանողներ են, մի մասը աշխատում են տարբեր պետական համալսարաններում։ Հնչեցին շնորհավորանքի խոսքեր, հանձնվեցին պատվոգրեր, հերթը դպրոցի սաներինն է։ Վերջիններս հանդիսատեսին ներկայացան լարային դաշնամուրային կատարումներով, դպրոցի սաները և ուսուցչական կազմը միասին կատարեցին Վանաձոր երգը։ Այն երեխաները, ովքեր հաճախել են երաժշտական դպրոց, իրենց ճաշակով երաժշտական կտրուկ տարբերվում են չհաճախող երեխաներից։ Եվ բնականաբար մեզ համար շատ կարևոր է, երբ որ երեխայի մոտ երաժշտական ճաշակը ձևավորվում է հենց երաժշտական դպրոցներում։ Իհարկե սա շատ կարևոր է և փորձում ենք էլ ավելի շատ երեխաներ ընդգրկենք մեր երաժշտական դպրոցներ։ Հիացած եմ այս մթնոլորտով, որ տիրում է դպրոցում և մեծ գոհունակություն ու հպարտություն զգացի առաջին իսկ պահից, երբ մտա դպրոցի շենքը, որտեղ կան այսպիսի հրաշալի ավանդույթներ և մենք լսեցինք բազմաթիվ դափնեկիրներ, փառատոնների հաղթողներ, բազմաթիվ գեղարվեստական, երաժշտական, մշակութային միջոցառումների մասնակիցներ, որոնք փառք ու պատիվ են բերել դպրոցին և շարունակել են ուսուցչական կոլեկտիվում նաև իրենց աշխատանքը, նաև ներկայացրել են մեր ժողովրդին տարբեր երկրներում, տարբեր միջազգային մրցույթների և փառատոնների ժամանակ։ Վաչամատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Կարապետյանների ընտանիքի ավանդական նախաձեռնություններից Հայաստանի բոլոր մանկատների շրջանավարտները ստացել են դրամական աջակցություն։ Բոլոր մանրամասները տեսանյութում։
Անկեղծ ժպիտը գրեթե միշտ պաշտպանվածության ու ապահովության վկայությունն է եղել։ Այս երիտասարդների դեպքում գոնե դա իսկապես այդպես է։ Հայաստանի 6 մանկատների շրջանավարտներն են, 40 երիտասարդ, որ արդեն կյանքի նոր փուլ են թևակողում։ Այդ նոր ճանապարհի սկիզբն ավելի հարթ ու մատչելի դարձնելու նպաստում է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Կարապետյանների ընտանիքի նախաձեռնությամբ արդեն 9-րդ տարին է, ինչ խնամքի կենտրոնների ու մանկատների շրջանավարտները դրամական օգնություն են ստանում։ Բանկերում ասում ենք համապատասխան հաշվի համար։ Եվ պարոն Կարապետյանի աշխատավարձը ամբողջ տարվա ընթացքում համամասնորեն փոխանցվում է այդ հաշվի համարին։ Ուսումնական տարվա ավարտին որոշակի գումար նաև հավելվում է այդ հաշիվներին, և տվյալ ուսումնական շրջանավարտները իրենց քարտերը ստանում են։ Սա միայն ֆինանսական չի, կարծում եմ խնդիրը նաև հոգեբանական, բարոյական նշանակություն ունի, որպեսզի այս երեխաները գիտակցեն, որ իրենք միայնակ չեն կյանքի դժվարությունների դեմ հանդիպման, որ կա բնականաբար էլի կլինեն մարդիկ, բայց տվյալ պարագայում ասենք Կարապետյանների ընտանիքը իրենց կողքին է, նեցուկ է իրենց։ Նախ անցած տարի էլ է եղել նորից օգնություն մեր շրջանավարտներին, որը օգտագործվել է նպատակային։ Երիտասարդները մտնելով իրական մեծ կյանք, արդեն իրենց կյանքի ճանապարհին, չնայած մեր կողմից ունեն օժանդակություն, օգնություն, սակայն նմանատիպ օգնությունը նաև որոշակիորեն աջակցում է նրանց կայանալու խնդրում։ Այն, որ շրջանավարտները իրենց տրամադրված գումարները նպատակային են օգտագործում, միայն մանկատների ներկայացուցիչները չէ, որ փաստում են։ Սաղաթելն օրինակ բժշկական համալսարանի ուսանող է, Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից ստացած գումարով մասամբ կարողացել է հոգալ ուսման ծախսերը։ Սեթրակը ևս սովորում է, տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի 3-րդ կուրսի ուսանող է։ Նա նույնպես սկսել է ուսանել Տաշիրի տրամադրած օգնության շնորհիվ։ Ես գումարը ստացել եմ 2012 թվականի ծրագրով ու շատ ուրախ եմ, որ նման ծրագիր կար, որից ես կարողացա օգտվել։ Շատ շնորհակալ ենք, որ կան նման մարդիկ, որոնք մեզ օգնում են, աջակցում են ու կանգնած են մեր թիկունքին։ Չին փիլիսոփա Լաո Ցզին ասում էր, 1000 մղոն երկարությամբ ճանապարհը սկսվում է առաջին քայլից, իսկ այդքան կարևոր առաջին քայլն անել պատրաստվող հարյուրավոր պատանիների կողքին կանգնած է Կարապետյանների ընտանիքը։ Սաթնիկ Հայրապետյան, Արտակ Մարտիրոսյան, Հորիզոն։ Եվ թերևս ամենասպասված լուրերից մեկը՝ նոր ցիկլոն Հայաստանում, սպասվող եղանակի մասին տեղեկությունները հուսադրող չեն։ Եղանակի ազդեցությունները Լոռու մարզում, ներկայացնում է Անի Հարությունյանը։ Սև ծովից Հայաստան ներթափանցած հզոր ցիկլոնին հրաժեշտ տվեցին հերթը, միջերկրական ծովից ներթափանցող գերհզոր ցիկլոնինն է։ Այս դեպքում ոչ թե պետք է ասել ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, այլ ճիշտ հակառակը՝ ժամանակ առ ժամանակ սպասվում է առանց տեղումների եղանակ։ Եղանակային կանխատեսումները շարունակում են բացասական տրամադրություններ առաջացնել, արևոտ եղանակի սպասումով չենք էլ հասցնի նկատել, թե ինչպես ամռան առաջին ամիսը կավարտվի։ Մարզին հատուկ անձրևային եղանակը խոչընդոտում է թե գյուղատնտեսական և թե առօրյա աշխատանքներին։ Վերջին ժամանակներս պատու հասած կարկտահարության դեպքերի հետևանքով էլ գյուղացու ամբողջ տարվա աշխատանքը ջուրն է ընկնում։ Առևտրական այս կինը նշեց, որ իր աշխատանքին անձրևը խոչընդոտում է, և վատ եղանակի պատճառով կրած վնասի չափերն օրորի մեծանում են։ Անցած տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած 30% շահույթը նվազել է։ Ձևը խանգարում է մեր նորմալ առևտրին, առևտուր չի լինում, շատ քիչ ենք անում, կարելի ասել չենք էլ անում, էլի շատ քիչ։ Իսկ մյուսներին անձրևը ոչ միայն չի խանգարում, այլ ճիշտ հակառակը։ Եղանակը գոհացուցիչ է, տաքսու վարորդներն էլ տեղատարապ անձրևի պատճառով ազատ ժամանակ չեն ունենում։ Իսկ թե ի վերջո ինչի կհանգեսնի օրը 24 ժամ տեղացող անձրևն ու օդի բարձր խոնավությունը, գուշակելը դժվար չէ։ Անձրևը լավ է, մենակ կարգուր չկա, բալադը։ Անձրևի ի՞նչ կայական եք, որ դժգոհ լինենք։ Համարն արջևում է, մնում է հուսալ և սպասել արևառատ եղանակի։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թե ինչ եղանակ է սպասվում, կպատմի Էռնա Անտոնյանը կարճատև դադարից հետո։ Ես տեղեկացնեմ նաև, որ Ֆորտունայի երեկոյան եթերում, մասնավորապես 21:40-ին, վավերագրական ֆիլմ է «Ազերիների ձախողված ծուղակը» վերնագրով։ Այնպես որ մնացեք մեզ հետ, շարունակեք դիտել Ֆորտունա առայժմ։Մարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում վաղը հունիսի 17-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, նաև կարկուտի տեսքով։ Քամին կլինի մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի նվազում է սպասվում 3-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 24 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 11, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Ալավերդիում
գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 24 աստիճանտակություն, Սպիտակում գիշերը կդիտվի 12 ցերեկը մինչև 17 աստիճանտակություն, Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկը մինչև 21 աստիճանտակություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 14 ցերեկը մինչև 20 աստիճանտակություն, Երևանում գիշերը սպասվում է 15 ցերեկը մինչև 25 աստիճանտակություն։ Երևանում այսօր հունիսի 16-ին ավելի քան 1 ժամ տեղացած հորդարատ անձրևների հետևանքով մայրաքաղաքի կենտրոնական փողոցները ծածկվել են ջրով։ Անձրևաջրերի հետևանքով քաղաքում խցանումներ են առաջացել։ Բացի այդ, գոյացած անձրևաջրերը նաև դժվարացրել են մարդկանց տեղաշարժը։ Նշենք, որ հունիսի 16-ից մինչև հունիսի 21-ը հանրապետության տարածքում գործելու է միջերկրածովյան ցիկլոնը։ Ցիկլոնի հատկապես ակտիվ կլինի այսօր ու վաղը, ինչի արդյունքում գրեթե բոլոր մարզերում երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր են ինտենսիվ անձրևներ և կարկուտ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։